Զովոնիի գերեզման ատունն է։ Կեսգիշերին մոտ փրկարարները տարածքում ՀԴ-ի մասին ահազանգ են ստացել։ Եկել են տեսել, որ վառվում է այս ավտոմեքենան, մարել են կրակը ու պատահաբար մոտ 40 մետր հեռավորությամբ նկատել կապկպված կիսամերկ մաթու։ Գերեզմանատան պահակն է, այրված ավտոմեքենան էլ նրանն է եղել։ Նախնական վարկածով գերեզմանագողերը հարձակվել են նրա վրա, կապել, այնուհետև այրել մեքենան։ Հաջորդ օրն արդեն տուժած իրավապահներին հավաստել է, որ մեքենան ինքն է այրել, հետո մերկացել է ու ինքն իրեն կապկպել։ Մի խոսքով, հանցագործություն է բեմադրել, թե ինչու, պարզ չէ։ Այս դեպքի վրա նախաքննությունը լույս կսփռի, բայց եկեք ընդունենք, որ գերեզմանագողերը վերջին շրջանում իսկապես ակտիվացել են։ Կատարվել են գերեզմանատներից 49 թվով դեպքողության դեպքեր, որոնցից 31-ը բացահայտվել է, 7-ը դեպքով նախապատրաստված նյութերը մերժվել են, իսկ 11-ը չի բացահայտվել։ Գողությունների մեծ մասը կատարվել է Էրեբունիում և Նուբարաշենում, նշում է Նարեկ Խաչատրյանը։ Բնական է, խոշորագույն գերեզմանատներն այնտեղ են։ Ամիսներ առաջ հենց այս հատվածում երկու չակերտավոր մասնագետ էր բացահայտվել։ Բացահայտվել է 31 դրվակ գողության դեպքեր, կատարողները երկու անձ են։ Ինչ է սա, ուշակար, իսկ սա խնկաման, իսկ այս մեկը ննջեցյալի մոտ եկող մարդկանց համար նստելու տեղ, իսկ ինչ այս ամենը որևէ սրբապեղծ գողի համար, ապրանք, որը կարելի է վաճառել, ասենք 20,000 դրամով, կամ ապրանք, որը կարելի է վաճառել 15,000 դրամով, 10,000 դրամով։ Իրականում իրավապահների համար նման հանցագործությունների բացահայտումը հեշտ չէ, գողոնը որպես կանոն դժվար է հայտնաբերել և նույնականացնել։ Բարդությունը կայանման է անում, որ գերեզմանատները իրենց տարածքներով չափերով մեծ են, և հնարավոր է, որ մի կողմից շրջագայություն իրականացնես, են մյուս կողմից կատարվել դեպք, որով հնարավոր է նաև այդ պահին չնկատես։ Նենց է լինում, որ մենք աշխատում ենք երեկոյան էլ հետևողական լինենք, բայց ասենք թե մենք պահակի հաստիկ չունենք ու գերեզմանատունը ասենք թե հեկտարները 30 հեկտարից մինչև կարա լինի 160 հեկտար, ասենք թե պահակն էլ չի կարա դա հսկի, իսկ հիմնականը դա կատարվում է գիշերային ժամերին։ Գերեզմանագողերի ձեռքը կրակն են ընկել նաև գերեզմանատան աշխատակիցները։ Արմեն Ջանոյանը բացատրում է, որքան էլ փորձեն աչալու ուժ լինել, կգտնվի որևէ տականք, որը կօգտվի տարածքի ռելեֆից։ Բոլոր գերեզմանները ասենք թե կան, որ ցանկապատկա կա, որ չկա, կա, որ ասենք թե գողացողը ասենք թե որ մի բան ուզենա գողանա, պատանել կգնա, հետո հետևից ճանապարհ կա դուրս է գալի դեպի Էջմիածին։ Մի խոսքով, եթե հանցագործները մտադրություն ունենան, նույնիսկ 10 պահակի դեպքում իրենց սև գործը կկարողանան անել։ Եթե մենք բացահայտեցինք, մենք տեսանք այդ արարքը, ավելի շատ վատ դատաստանա իրենց սպասվում։ Ավելի մեծ ուշադրության տակ պետք է պահել երկրորդային շուկան, այսինքն մետաղի ջարդունի ընդունման կետերը։ Եթե հիշում եք, ժամանակին ոստիկանությունը սկսեց շրջայց կատարել փայտե արտադրամասերում, որի արդյունքում ապօրինի անտառահատումներն էականորեն կրճատվեցին։ Ինչու՞, որովհետև եթե չկա պահանջարկ, չկա նաև առաջարկ, գուցե այժմ նույն մոտեցումը կիրառել նաև այստեղ։ Ընդունում են ցանկացած մետաղ, այդպես գողացած և ոչ գողացած։ Մենք ունենք քրեական պատասխանություն գողանի ձեռք բերումը, և եթե 1-2 դատապարտումը լինի գնորդների, միանշանակ դա դադարեցի դա կանի։ Մեծ հաշվով մետաղի ջարդունի ընդունման կետերի աշխատակիցների համար պետք է որ դժվար չլինի հասկանալու, թե ինչը որտեղից է հանվել։ Չուգունի լուկը, արդեն չուգունի լուկը, կամ գերեզմանի ապրանքը, այս այդ զաբորները, ճաղերը, այդ ձևավորված գլխիկները, բաները, դա էլ գերեզմանոցից։ Ով ատունը պահում կամ գնում որպեսին բերում տանու ծախում։ Քրեական հետախուզության բաժանմունքի բոլոր ստորաբաժանումների աշխատակիցները գրեթե ամեն օր մետաղանդունման կետերի տնօրինության կամ աշխատակիցների հետ ստուգումներ են իրականացնում, կապի մեջ են։ Բայց քրեական հետապնդումը մի կողմ, այստեղ շատ ավելի կարևոր է հարցի բարոյական կողմը։ Ինչ ընկալումների տեր մարդ պիտի լինի, որ նման տականքության դիմի։ Ուղղակի կարծես ապտակ է, լուրջ ապտակ է ընկած հասարակության դեմքին, այսինքն սա ցույց է տալի մեր հասարակության դեմքը, որ մենք բարոյապես զրկված հասարակություն ենք, երբ մենք ձեռք ենք բարձրացնում մեր սրբության վրա։ Այս գործընթացը չի սկսվել 3 կամ նախորդ օրը, տարիներով շերտավորված բարոյական խնդիրների հասարակության շրջանում տոտալ նյութապաշտության հետևանքն է դա։ Ինչից է դա գալիս,
ինչպիսին է իմ կրթությունը, ինչպիսին է իմ աշխարհայացքը, ինչպիսին է իմ կրոնայական հայացքները։ Այստեղ գուցե երրորդ ձեռք է աշխատում, որ հաճելի չի մեր պետությունը, որ մնա կայուն, մեր հասարակությունը մնա բարեական, գիտակ։ Մի խոսքով, ամեն ինչ սկսվում է տնից եւ դպրոցից, այսինքն դաստիարակությունից եւ կրթությունից։ Անկրթությունը դա անաստվածություն է։ Եվ այդ անաստվածությունը տանում է սրբապղծության։ Այսինքն, եթե ես ունեմ Աստծուց երկյուղ, ես ամեն ինչ ընդունակ եմ։ Ես չունեմ, հասկանում եմ, սնողի գաղափար, ես չունեմ գերեզմանի նկատմամբ իմ հարգանքը։ Ի դեպ, գերեզմանագողի նկատմամբ կիրառվում է քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի առաջին մասը։ Գողությունը, ուրիշի գույքից գալի չափերով հափշտակությունը, պատժվում է 100-ից 400 000 դրամ տուգանքով, մինչև 2 ամիս կալանքով կամ էլ մինչև 2 տարի ազատազրկմամբ։ Ընդունեք, մեղ պատիժ է նման հանցագործության համար։ Գուցե գերեզմանագողերը հենց այս պատճառով են լկտիացել։ Արմեն Նաթալյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։